Ամերիկացի ռեփեր Բիոբն գումար է հավաքում արբանյակների համար, որպեսզի գտնի ապացույցներ, որ երկիրն իրականում տափակ է։ Իսկ սեպտեմբերի 25-ին Լեն դաշնային հեռուստաալիքը ցուցադրեց Իգոր Պրոկոպեյտկոյի հաղորդաշարի թողարկումը, որտեղ ասվում է, որ տիեզերքից նկարները համակարգչային գրաֆիկա է, իսկ տիեզերագնացների տեսահոլովակները ստուդիայի նկարահանում է։ Ինչ ասել, եթե ձեզ փորձում են ապացուցել, որ երկիրը գունդ չէ, կպարզաբանենք այսպես կարիքում։ Միացեք այսպես կարիքին և մենք սկսում ենք։ Եթե երկիրը գունդ լիներ, դրանից ջուր կհոսեր և մարդիկ ծարավից կմահանային, իսկ բույսերը կչորանային։ Երկիրը, ով ամենաարժանավոր և աստվածագույն ուսուցիչներից է, եղել և կա տափակ սկավառակի տեսքով և բոլոր կողմերից ողողված է օվկիանոս կոչվող հոյակապ գետով։ Երկիրը հենված է 6 փղերի վրա և նրանք կանգնած են հսկայական կրիայի վրա։ Այդպես է աշխատում աշխարհը, ով ուսուցիչ։ Այսպես է պատասխանել ծերունի հոթափիչ հեքիաթի հերոս, որ կա Կոսկիլկովը աշխարհագրության դպրոցական քննությանը։ Ուսուցիչները որոշեցին, որ աստղագիտական շրջանակի ղեկավարը և ջանասեր աշակերտը հիվանդ են կամ խենթացած, բայց իրականում Վոլկայի քննությունը ձախողելու մեղավորը հորինված կերպարն է Հասան Աբդուրանհան իբն Հոբատ անունով ջինը, ով ազատ է արձակվել երկաբողջիկ 1000 տարի անց։ Դժվար հասկանալ, բայց մարդիկ, ովքեր նման պատասխանը կգնահատեն գերազանց, դեռ կան։ Տափակ երկրի հետևորդների կարծիքով երկիրն ունի 40,000 կիլոմետր տրամագծով հարթ սկավառակի ձև, որի կենտրոնում հյուսիսային բևեռն է։ Հարավային բևեռն ընդհանրապես գոյություն չունի և այն, ինչ մենք անվանում ենք Անտարկտիդա, սառցե լեռ է, որը հոսում է երկրի եզրով, ցանկապատելով այն մնացած աշխարհից։ Տեսության կողմնակիցները իրենց եզրակացությունները հաստատում են հարթ երկրի պատկերվող 5 հարթեցներով։ Նրանք պնդում են, որ տիեզերքից երկրի բոլոր լուսանկարներն ու տեսությունները տեսանյութերը կեղծված են տիեզերական գործակալությունների կողմից, որպես դավադրության տեսության մաս և ընդհանրապես տիեզերք գոյություն չունի։ Նրանց տիեզերաբանության մեջ նույնիսկ չկա ձգողականություն։ Աղարկաները ձգվում են դեպի երկիր, քանի որ այն ենթադրաբար անընդհատ շարժվում է դեպի վեր 9.8 մետր/վայրկյան արագացումով։ Եվ վերջապես մթնոլորտային ճնշում չկա։ Ովքեր են այս բոլոր մարդիկ, ինչպես ծագեցին նման գաղափարները։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Հին ժամանակներում մարդիկ իսկապես հավատում են, որ երկիրը տափակ է։ Այս հայեցակարգը հայտնում է հին եգիպտացիների և բաբելոնցիների տիեզերական ասպետներում, հինդուիզմում, բուդդիզմում և սկանդինավյան դիցաբանության մեջ։ Այնուամենայնիվ, այդպես վաղ գիտական հետազոտությունները գաղափար են տվել, որ երկիրը գնդի ձև ունի։ Օրինակ Արիստոտելը մ.թ.ա. 330 թվականին երկրի գնդաձևության ապացույցներ է ներկայացրել։ Մասնավորապես նա նկատել է, որ տարբեր լայնություններում աստղազարդ երկինքը տարբեր տեսք ունի։ Միշտադարձ տիեզերքի կառուցվածքի վերաբերյալ տեսակետները բազմազան են։ Եկեղեցու հայրերի գրվածքներում երկիրը հայտնվում է կամ որպես նրբաբլիթ, կամ գնդաձև գմբեթի տակ ծովի վրայով սավառնող գնդակի տեսքով։ Այնուամենայնիվ գերիշխում էր Պտղոմեոսի գաղափարը։ Տիեզերքը փակ համակարգ է, որի կենտրոնում անշարժ գնդաձև երկիրն է, որը շրջապատված է 9 պտտվող երկիր գնդերով, որոնք գտնվում են մեկը մյուսի վերևում։ Այս միտքն արտացոլված է Դանթեի աստվածային կատակերգությունում։ Այնուամենայնիվ, միշտ եղել են մարդիկ, ովքեր պնդում են, որ երկիրը տափակ է։ Որպես կանոն դրանք եղել են կրոնական արմատականներ, խավարամիտներ կամ շարլատաններ։ 1956 թվականին Սամուել Շենթոնը հիմնեց տափակ երկրի միջազգային միությունը, որն ավելի հայտնի է որպես հարթ երկրի միություն։ Ենթադրվում է, որ կազմակերպությունը պետք է դառնա Universal Zenic Society-ի իրավահաջորդը, որի ակունքներում էր անգլիացի գրող Սամուել Ուոբորթեմը։ Այս մարդը, ով ապրել է 19-րդ դարում, երկար ժամանակ դասախոսություն է կարդացել հարթ երկրի մասին պարալաքս կերկծանոնով և գրել է գիրք։ Դասախոսություններից մեկում, որտեղ նա չկարողացավ բացատրել, թե ինչու են նավերի կայմերը տեսանելի մնում հորիզոնում, մինչդեռ դրանց կորպուսը անհետանում է,
նա ստիպված էր փախչել։ Իսկ փորձերից մեկում նա կեղծեց արդյունքները, ասելով, որ հորիզոնում Փարոզի լապտերն ամբողջությամբ երևում է, թեև իրականում տեսանելի է միայն դրա կեսը։ Ժամանակակիցները նրան անվանում էին շարլատան, բայց նշում էին նրա խելքն ու հմտությունը որպես հեքիաթ ասած։ Շոյնթոնը խորապես ընդունեց, որ Բոթեմի գաղափարները ԽՍՀՄ-ում առաջին արբանյակի արձակումից անմիջապես առաջ նա հայտարարեց։ Այդ արբանյակների դեպքում էլ այդպես է։ Տիեզերական մրցավազքի պատճառով տափակ երկրի կողմնակիցների գաղափարները ժողովրդականություն չստացան։ Սակայն նոր նախագահի լրագրող Չարլզ Ջոնսոնի գալով հարթ երկրի տեսությունը ձեռք բերեց բազմաթիվ կողմնակիցներ։ Ջոնսոնը հանդես է գալիս որպես պրոֆեսիոնալ մեդիա աշխատող։ Ապոլո ծրագիրը դարձավ տափակ երկրի կողմնակիցների գաղափարները հանրահռչակելու լրատվական միջոց։ Շարժման ղեկավարները հրապարականորեն պնդում են, որ լուսնի վրա վայրեջքը հոլիվուդյան խաբեություն է, որի սցենարը գրել են Արթուր Քլարկը կամ Սթենլի Կուբրիկը։ Շարժումը ձեռք բերեց մի քանի հազար համախոհներ և գոյատևեց մինչև Ջոնսոնի մահը 2001 թվականը, հետագայում այն վերածնվեց որպես կայք։ ԱՄՆ-ում հարթ երկրի գաղափարները պաշտպանում և տարածում են այնպիսի կրոնական արմատականներ, ինչպիսիք են Ջոն Ալեքսանդր Դոանին և Գլեն Վոլիվան, ովքեր ղեկավարում են քրիստոնեական կաթոլիկ եկեղեցական ազգակիրական եկեղեցին, որը հիմնադրվել էր Դոուի կողմից 1995 թվականին։ Վկանտակտի ռուսալեսու հարթ երկրի խմբերից մեկն ասում է, որ համայնքը ստեղծվել է հակառակելու կեղծ գիտությանը, որը ոտաձգություն է անում աստվածաշրջան աշխարհայացքի հիմքերը և կոչ է արվում պայքարել բոլորի դեմ, ովքեր քարոզում են աթեիզմ և խավարամտություն։ Նրանք իրենց աշխարհայացքը բնութագրում են որպես գիտական ուղղափառություն։ Միաժամանակ եկեղեցու բազմաթիվ ներկայացուցիչներ քննադատում են իրենց տեսակետները։ Այդպես ցարգրատ հեռուստալիքը քննադատության նյութ է հրապարակել Իգոր Պրոկոպենկոյի և Երկիրը հարթ է ֆիլմի վերաբերյալ։ Հանրահայտ ինտերնետային ցանցերի հայտնվելով, ինչպիսիք է YouTube-ը, TikTok-ը, շատ ավելի հեշտ է դարձել նման գաղափարների տարածումը։ Այնտեղ, որտեղ շարժման անդամները պետք է թռուցիկներ գծեին, այնշան բավական է տեղադրել տեսանյութ կամ տեղադրել ռիլս։ Սեփեր Բիոբին անցյալ տարվա հունվարին սկսեց թվիթներ հրապարակել իր պաշտպանություն հարթ երկրի տեսության։ Նա մասնավորապես գրել է, որ եթե երկիրը գնդակի տեսք ունենար, հորիզոնը կլիներ, սակայն իրականում դա այդպես չէ։ Երիտասարդը կարծում է, որ ISS-ի բոլոր տեսանյութերն ու լուսանկարները նկարահանվել են ձկան աչք ֆիլտրով, որը աղավաղում է արկաների իրական ուրվագիծը։ Բիոբի թվիթները արձակագրել է գիտության հանրահռչակող Նիլ դեգրաս Թայսոնը, ով սկսել է բացատրել երաժշտին, որ ամեն ինչ կապված է փոքր դիտման անկյունի հետ։ Սակայն երաժիշտը չի համոզվել։ Սեփերը ձայնագրել է Ֆլետինը երգը, որտեղ նա հանդես է գալիս որպես մարդ, ով աշխարհին բացահայտել է հարթ երկրի մասի ճշմարտությունը և այդ պատճառով դարձել հատուկ ծառայությունների թիվ 1 թիրախը։ Բիոբին ներառվել է իր հակառակորդների դասախոսության ձայնագրությունը, որտեղ Թայսոնը խոսում է մեր մոլորակի գնդաձևության մասին։ Եվ վերջերս նա բացեց քրաուդֆանդինգային ընկերություն, գումար հավաքելու արբանյակներ արձակելու համար, երկիրը նկարելու է դրա ձևը փորձարկելու համար։ Դեպերը արբանյակների մասին հայեցակարգ չունի, սակայն նրան հաջողվել է $1 միլիոն հավաքել $2136։ Բասկետբոլիստ Շաքիլ Օնիլը նույնպես բարձրաձայնել է իր կարծիքը երկրի ձևի վերաբերյալ, հետևելով իր գործընկերոջը Քլիվլենդ Կապալերսի խաղացող Կայրի Իրվինգին, սակայն ավելի ուշ Իրվինգին ասել է, որ պարզապես կատակել է ու չի կարծում, որ իր խոսքերը լուրջ կընդունեն, բայց Օնիլը վստահ է, որ նա իրավացի է։ Լավ, իսկ ինչպես ապացուցել հակառակը, չէ՞ որ գիտությունը փաստերի վրա է։ Բերենք ամենահիմնական փաստարկները։ Հորիզոն ուղիղ է, բայց կոր հորիզոնով լուսանկարներն արված են ձկան աչքով։ Մենք պարզապես կարծում ենք, որ հորիզոն ուղիղ է։ Մենք գտնվում ենք մոլորակի մակերևույթի վրա և մենք չափազանց կարճ և չափազանց նեղ աչք ունենք գծի կորությունը տեսնելու համար։ Բայց դա երևում է ինքնաթիռի պատուհանից կամ շատ ավելի բարձր շենքի տանիքից։ Տիեզերքի լուսանկարներն ու տեսանյութերը կեղծ են,
Պարզվում է, որ համաշխարհային դավադրության մեջ ներգրավված է ոչ միայն NASA-ի և Ռոսկոսմոսի ղեկավարները, այլև սովորական տիեզերագնացները, ովքեր անձամբ հեռարձակում են ISS-ից և սովորական աստղագետները, ովքեր առանց բարձրադրության լուսանկարում են խորը տիեզերական օբյեկտներ և այլ մոլորակներ։ Տարօրինակ տրամաբանություն հայտ երկրի կողմնակիցները հաճախ մեջբերում են հետևյալ տեսանյութը, որպես քրոմա ստեղնի օգտագործման օրինակ։ Իհոք, այս տեսակի քրոմային ստեղնը օգտագործվում է որպես 3D անիմացիայի հիմք։ Այնուամենայնիվ, ցանկը այլ տեսք ունի, դրա բջիջների չափերը տարբեր են։ Տեսացածը օգտագործվում է հստակ ֆոնի վրա օբյեկտների շարժման հետագիծը ֆիքսելու համար։ Չկա ձգողականություն, երկիրը պարզապես շարժվում է դեպի վեր համընդհանուր արագացումով։ Ենթադրենք, եթե մարդը վեր ցատկի, երկիրը նրան հետ չի քաշի, որովհետև ձգողականություն չկա, այլ նա կբարձրանա։ Այդ դեպքում ինչպես են թռչում թռչունները, միջատները և ինքնաթիռները։ Ի վերջո, ըստ այդ տեսության, ոչինչ չի կարող երկար մնալ օդում, քանի որ սկավառակը անընդհատ բարձրանում է։ Արևը գտնվում է մեզնից ընդամենը 4800 կիլոմետր հեռավորության վրա և ունի մոտ 51 կիլոմետր չափ։ Եվ ինչպես բացատրել եղանակների փոփոխությունը և արևային օրվա տևողությունը, ինչպես նաև կլիմայական գոտիները, նման պարագայում երկրի մակերեսը միշտ կստանար նույն քանակությամբ ջերմություն և լույս։ Ինչպես կարող են ինքնաթիռները վայրէջք կատարել թռիչքուղու վրա, եթե երկիրը տափակ է և անընդհատ պտտվում է իր առանցքի շուրջը։ Վայրէջքի պահին թռիչքուղին շատ հեռու կլիներ վայրէջքի համար նախատեսված վայրից։ Մթնոլորտային ճնշումը քարշ է տալիս այն ամենը, ինչ գտնվում է իր գործողության դաշտում, այսինքն այն ամենը, ինչ մտնում է մթնոլորտ, թռչում է երկրի մակերեսին զուգահեռ։ Մթնոլորտային ճնշում չկա։ Հրավիրեք ձեր հակառակորդի բարձրանալ լեռները և վերահսկեք նրա ինքնազգացողությունը բարձր բարձրության վրա։ Դրանից հետո դուք կարող եք հանդիսավար կերպով կարդալ նրան ֆիզիկայի դպրոցական դասընթաց։ Իհարկե, բացատրել տափակ երկրի կողմնակիցին հակառակը շատ դժվար է, բայց մենք չպետք է պարզապես հեռանանք բանավեճից, քանի որ այդ գաղափարները տարածվում են։ Պետք է դեմ կանգնել հակագիտությանը։ Այդ իսկ պատճառով կիսվեք այս տեսանյութով սոցցանցերում և միացեք այս պետքարիքին, որպեսզի բաց չթողնեք կարևոր վիդեոները։ Մինչ հանդիպում։